Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, մինչև հիմնական խոսքին անցնելը թույլ տվեք նախ շնորհակալություն հայտնել Հայաստան և պատվունեմ խմբակցություններին, Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամ ընտրություններում իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքական մեծամասնությանը, մինչև լիագումարնիստը հանդիպում կազմակերպելու և համատեղ քննարկման հնարավորության համար։ Որպես կանոն նման հանդիպումները թույլ են տալիս պատգամավորներին և թեկնածուներին ավելի աշխատանքային մթնոլորտում ունենալ մտքերի անկեղծ փոխանակում և քննարկում, ինչը գալիս է լրացնելու ազգային ժողովի լիագումարնիստի ֆորմատը։ Հարգելի գործընկերներ, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի պատասխանության տիրույթում են Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտները։ Դրանք մեր տնտեսության այն հատվածներն են, որոնք առնչվում են բոլոր քաղաքացիների, տնտեսվարողների և պետության շահերին, ունեն կարևորագույն սոցիալ-տնտեսական նշանակություն, ինչպես նաև հսկայական ազդեցություն երկրի անվտանգության մակարդակի վրա։ Հանձնաժողովը կոչված է վարելու այնպիսի գործունեություն, որը կհավասարակշռի բոլոր կողմերի շահերը, ներառելով սպառողներին, խոշոր տնտեսվարողներին և առհասարակ պետությունը։ Զարգացման այս փուլում այդ ոլորտները կանգնած են լրջագույն մարտահրավերների առջև։ Վստահաբար միայն բոլոր կողմերի համատեղ ջանքերով է հնարավոր հաղթահարել դրանք, բարձրացնելով այդ համակարգերը զարգացման նոր մակարդակի։ Ես կուզենայի սկսել անդրադառնալ նախ էներգետիկայի ոլորտին։ Այո, մենք երկարացնում ենք հայկական ատոմային էլեկտրակայանի շահագործման ժամկետը, սակայն պետք է հստակիտակցենք, որ դա հավերժ չի կարող շարունակվել և առաջիկայում կանգնած ենք լինելու նոր խնդիրների լուծման անհրաժեշտության առջև։ Եվ դրանց բարձրությունը պայմանավորված է առաջին հերթին այն հանգամանքով, որ դրանց լուծումը պահանջել է ոչ միայն ֆինանսական միջոցներ, այլ նաև ժամանակ։ Աշխատանքը այդ ուղղությամբ պահանջում է նաև համապատասխան կամք, վճռականություն և հետևականություն։ Նոր ատոմականի կառուցման մասին իդեպ նշված է նաև կառավարության ծրագրում, ինչը ես որպես դրական ազդակ եմ արձանագրում։ Տեղեկացնեմ, որ հայկական ատոմականի խնդիրներին բավական մոտիկից ծանոթ եմ, քանի որ որպես հաշվեքնիչ պալատի անդամ համակարգել եմ այնտեղ իրականացվող հաշվեքնությունը, 2019 թվականին այդ հաշվեքնության արդյունքները ներկայացվել են ազգային ժողովին և կառավարությանը որպես հրապարակման ոչ ենթակա գաղտնի զեկույց, ես գիտեմ, որ որոշ գործընկերներ խորհրդանից այդ փաստաթղթին ծանոթ են։ Մեծ է հավանականությունը, որ որոշ ներդրումների պարագայում կարող ենք մեկ անգամ ևս շարունակել երկարացնել վերջին շահագործումը, սակայն հենց այսօր պետք է մտածենք նոր հզորությունների մասին, քանի որ դրանք չեն կարող ձևավորել կարճաժամկետ հատվածում։ Ատոմակայանը արտադրում է մեր էլեկտրաէներգիայի մոտ 1/3 կամ միջև 40%-ը, և որքան էլ մենք փորձենք զարգացնել այլընտրանքային էներգետիկան կամ իրականացնենք էներգախնայող միջոցառումներ, պետք է լինենք իրատես։ Առաջիկա տարիների համար ավանդական էներգետիկան այլընտրանք չունի։ Այո, էներգախնայողություն և այլընտրանքային էներգետիկայի զարգացումը անհրաժեշտ է, սակայն միայն դրանով չեն կարող ապահովել էներգետիկ համակարգի կայունությունը։ Իդեպ նոր ատոմականի կառուցման վերաբերյալ նոր տեղեկատվություն շրջանառվեց, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 30-ին էր հայտարարվեց, որ Ռուսաստանը Ղազախստանում նոր ատոմական է կառուցելու, նաև Թուրքիայի նախագահն առաջարկի արել Ռուսաստանի Դաշնությանը ևս 2 ատոմակայան կառուցել Թուրքիայում, այսինքն պրոցեսը ատոմակայանների վրա շեշտնելու տարածաշրջանում շարունակվում է, ընդհանում է, և դա նպաստավոր միջավայր է ստեղծում նաև մեզ մոտ նոր ատոմական կառուցելու համար։ Իսկ եթե հաշվի առնենք տարբեր պետությունների կողմից որդեգրվող նոր պահանջները, համաձայն որոնց որոշ ժամանակ անց նրանք թույլատրելու են միայն էլեկտրամեքենաների վաճառքը, իսկ դա նշանակում է էլեկտրակայունության սպառման ավելացում, ապա այդ միտումը վաղ թե ուշ մեր երկրում նույնպես պահանջելու է պաշաչ հզորությունների և ենթակառուցվածքների ստեղծում։ Դատելով համաշխարհային միտումներից, քաղաքային տրանսպորտը նույնպես հեռանկարում անցնելու է էլեկտրական շարժակազմի, կարող ենք ենթադրել, որ հավանաբար հիմա գուցե դա նոր բան է թվում մեզ համար, բայց առաջիկա տարիներին գուցե Հայաստանը նույնպես պետք է մտածի էլեկտրական տրանսպորտին անցնելու մասին։ Սա նշանակում է, որ առաջիկա մենք կանգնելու ենք մեր այսօրվա էներգետիկ հզորության առնվազն կեսի չափով նոր հզորության ստեղծման խնդրի առջև։ Համակարգը ևս մեկ հարված ստացավ նաև 44-րդ պատերազմի արդյունքում, մենք ունեցանք հիդրոէներգետիկ ռեսուրսներից ստացող էլեկտրաէներգիայի կորուստ, որ նույնպես չի կարող չծանրաբեռնել համակարգը, ես հետևել եմ, տեսել եմ, որ նաև ազգային ժողովում այդ հարցը բազմիցս քննարկվել, այդ թվում նաև հանձնաժողովի մյուս անդամների թեկնարության ժամանակ։ Ակնհայտ է, որ ապագայում ոլորտը
նոր ներդրումների ներգրավումը ոլորտ հնարավոր դեպքում հնարավոր է նոր ատոմականի կառուցումը ճնշի գործող սակագնային համակարգը։ Սա պարտադրում է, որ մենք պատրաստ ենք գտնելու այնպիսի հավասարակշռված լուծումներ, որոնք թույլ կտան զարգացնել էներգետիկ համակարգը առանց վնասելու սոցիալական վիճակին և երկարաժամկետ կտրվածքով ապահովելով պետության տնտեսական զարգացման նոր հնարավորություններ։ Հանդիսանալով Եվրասիական տնտեսական միության անդամ, Հայաստանը պետք է ակտիվ մասնակցություն ունենա նաև միասնական էներգետիկ շուկայի ձևավորման աշխատանքներին, այդպիսով բարձրացնելով իր էներգետիկ անվտանգությունը և ստեղծելով մեր էներգետիկ համակարգի համար արտահանման արտոնյալ պայմաններ։ Այո, այդ համակարգի շրջանակներում ենթադրվում է, որ մի շարք էներգետիկ ռեսուրսներից մենք կարողանալու ենք օգտվել ներքին գներով և նաև հնարություն ենք ունենալու միասնական համակարգում նաև արտահանում իրականացնել գազի ոլորտին։ Դա նախնական այդ հայտարարությունը, որ այկան ՅԱՏՄ Պաշտոնյանից ոնց որ թե դեռ չի վերաբերում, բայց կարծում եմ մենք այդ մասով նույնպես աշխատանք ունենք անելու։ Այստեղ կուզենայի մի հարցին անդրադառնալ։ Նախկինում շատ էր քննարկվում, նաև այս խորհրդարանում ես լսել եմ, քննարկել գազի ազատականացման խնդիրը, սակայն Եվրոպայում այսօրվա ընթացող գործընթացները ցույց են տալիս, որ այնուամենայնիվ կայունությունը համակարգի շատ ավելի կարևոր է։ Տեսեք, մենք տարի մի քանի տարի առաջ ունեինք այնպիսի սակագին, որ շատերը ասում էին, որ մեր գազի գինը բավական բարձր է և շուկայական գնի պայմաններում Եվրոպան պայտակ նույնիսկ ավելի ցածր գազը ստացել, սակայն այսօր մի քանի օր առաջ $1,000 հատեց գազի գինը Եվրոպական բորսաներում, հիմա $1,200 գերազանցեց։ այսինքն պատկերացեք, եթե մենք հանգարդ գնայինք ազատ շուկայական սակագնի ձևավորման, ապա մենք գուցե այսօրվա գնի համար 3 անգամ ավելի բարձր գնով գազ պետք է առնենք։ Դրա համար ես կարծում եմ, թե ժամանակավոր տատանումները գուցե բերեն նրան, որ գազի գինը ընկնի, բայց կայունությունը տնտեսության ամբողջ կարևոր է։ դրա համար ես կարևորում եմ ազատականացման մասով մի քիչ զգուշնել և գուցե ավելի լավ է փորձել գնալ էներգետիկ համակարգի կայունության, քան թե մի քանի տարով թեկուզ էժանգին ստանալու, բայց հետո հարվածը բարձր սակագնից կարող շատ ավելի ծանրալին, քան այդ մի քանի տարվա դրական էֆեկտը։ Հաջորդ կարևորագույն ոլորտը, որը կարգավորում է հանձնաժողովը, վերաբերում է ջրային ոլորտին։ Ջուրը մեր իսկապես ազգային հարստությունն է, և այդ ռեսուրսը օրեցօր դառնում է լրջագույն գործոն ամբողջ աշխարհում։ Տարբեր փորձագետներ հայտարարում են, որ առաջիկայում հակամարտությունները կարող են ընթանալ ջրային ռեսուրսների շուրջ, և մեր տարածաշրջանում նույնպես այդ երևույթը առկա է։ Վերջին շրջանում հիշում ենք, որ Իրանի հյուսիսում կային լուրջ դժգոհություններ, սոցիալական դժգոհություններ, որի հիմքը ասում են, որ հենց ոռոգման ջրի խնդիրն էր, որովհետև թուրք-իրանական սահմանին Թուրքիան կուտակել էր բավական շատ ջուր և թույլ չէր տալիս ոռոգում անել Իրանի հատվածում։ հայ մասնագետները ասում են, որ նույն խնդիրը մենք ունենք Արաքսախուրյան հատվածում, որտեղ ջրի կուտակում է իրականացում Թուրքիայի կողմից, որպեսզի խոչընդոտի մեզ հավելյալ ջուր ստանալու։ այսինքն այդ պրոցեսը արդեն տարածաշրջանում ընթանում է, և մենք պետք է առանձնատուկ ուշադրություն ցուցաբերել այս ոլորտի նկատմամբ։ Այո, մենք ունենք ջուր, սակայն այդ ջուրը մի տեղ է, սպառողը մեկ այլ, և այդ ջուրը տեղ հասցնելու գործընթացում մենք ունենում ենք զգալի կորուստներ, այսինքն որքան էլ մենք փորձենք դրականը խոսանք, փաստ է, որ ահռելի կորուստներ են, նույնիսկ հայտարարակ մակարդակի կորուստներ են։ կոռուպցիոն ռիսկերի վերացման վերաբերյալ ոչ մեկ վստահ չի կարող ասել, և նաև փաստերը, որոնք արձանագրված են այսօր պաշտոնապես, թույլ չեն տալիս որևէ լավատեսություն ունենալ այս մասով։ տեսեք, երբ վերցնում ենք անցած տարվա ջրային հաշվեքշիռը, որը պաշտոնապես իդեպ հրապարակված է, ապա նույն Վիոլա ջրի մասով, որը առաջարկում է այսօր սակագին բարձրացնել, ջրարը կազմում է 550 միլիոն խորանարդ մետր մոտավորապես, և այդ ջրի 75%-ը ներկայացում է որպես կորուստ, և սպառողներին հասնում է 136 միլիոնը, որից մոտ 100 միլիոնից մի քիչ պակասը բնակչության։ այսինքն ակնհայտ է, որ 75% կորուստի պայմաններում խոսել արդյունավետ կառավարման մասին ավելորդ է։ մենք մի խնդիր ենք ունեցել նախկինում։ տեսեք, նախկինում ոնց են ասում, պետական հիմնարկ է, պետական կառավարումը վատ է, վնասով է աշխատում, եկեք մասնավորեցնենք։ մենք մասնավորեցնում էինք այդ ոլորտը, բայց մասնավորը, որը վերցնում էր, ասում էր, ես այս սակագնի պայմաններում չեմ կարող աշխատել, պետք է սակագինը բարձրացնեմ։ հարց առաջանում, եթե սակագինը բարձրացնել, պետական ընկերությունը կարող էր աշխատել։ սակագինը բարձրացվում էր, և սակագնի բարձրացման հաշվին այդ ոլորտները ստանում էին արդեն շահութաբեր գործունեության հնարավորություն,
բայց դրանից արդյունավետությունը չէր բարձրանում, որովհետև իրանք շահագրգռված չէին լինում այդ կորուստները նվազեցնել։ Ես կարծում եմ այսուհետ պետք է բոլոր դեպքերում ուշադի լինել այն ընկերությունների նկատմամբ, որոնք ստանձնել են պետության արժե պարտավորություն, ստանձնել են կառավարում կամ մասնավորության արդյունքում վերցել են որոշակի գույք, սակայն խնդիրները իրենց լուծել են միայն սակագնի բարձրացման հաշվին առանց արդյունավետությունը բարձրացնելու։ Եվ նույն խնդիրը ունենք նաև ոռոգման մասով, ներկայացած է 20%-ից մի քիչ ավել կորուստ, բայց նույն մասնագետները նշում են, որ Հայաստանում ջուրը հոսում է հիմնականում ոչ համապատասխան, այսինքն բետոնային աշխատանք արված այդ խողովակներով կամ ջրատարներով, հողային շերտով է անցնում, և մասնագետի գնահատականով 70%-ը այդ ջրի կորում է, այսինքն մենք ռեսուրս ենք ծախսում, մենք աշխատանք ենք անում, և այդ ջուրը փաստարեցի կամ գնում է հողը կամ գնում է անհայտ ուղղությամբ։ Եվ մյուս խնդիրը ջրային մասով, հատկապես ոռոգման մասով, ճիշտ է, հանրային ծառայությունները կարգավորում են միայն ջրարի մեծածաղկինը, բայց մենք մյուս խնդիր ունենք, խոսքը հավաքագրման մասին է։ Լսեք, մեզ ասում են, քաղաքացին չեն կարող վճարել ջրի վերաբերյալ, դժգոհ և այլն, բայց այդ նույն քաղաքացին էլեկտրաէներգիայի համար վճարում է, գազի համար վճարում է, կենցաղային ջրի համար վճարում է։ Դժվար է, չէ՞, մենք ունենք և կորուստներ հոսանքի մասով, և գողություն ունենք, և կոռուպցիոն ռիսկեր ունենք, հիմա նվազել է, բավական վերջի տարիներին այդ թիվը նվազել է, բայց ջրի, ոռոգման ջրի մասով այդ թերի հավաքագրումները շարունակում են, ինչը կարող է խելամիտ կասկածներ առաջացնի, որ չկա շահագրգռվածություն իրականում այդ հավաքագրումը անել, որովհետև նույն քաղաքացին հոսանքը վճարում է, չէ՞, որովհետև գիտի կանջատեն, բայց մի համակարգ է ստեղծվել, անարդյունավետ համակարգ, որտեղ ջոերը ստանում են ջուրը, բաժանում են մեծ սպառողներին, և իրենք չեն վճարում, լավ իմանալով, որ եթե կարող են նաև չվճարել։ Անկախ նաև մենք ինչ խնդիրներ ենք լուծելու, ես կարծում եմ մենք բոլորս պետք է կարևորենք բնապահպանական խնդիրները, որովհետև ես մի առթով ձևակերպել եմ պետության շահավորը, պետության շահը դա ապագա սերունդների շահն է։